Ճիշտ է, զուգարաններում չեն սպանում, բայց սպանության տարբեր ձևեր կա, պարոն Կոնջորյան։ Սպանության եւ մարդուն ոչնչացնելու տարբեր ձևեր կա։ Եւ դեռ հարցը զուգարանում սպանելն է ավելի մարդկային, թե մտնել ուրիշի հեռախոսի մեջ։ Ո՞րն է ավելի մարդկային։ Ես ո՞նց պիտի նայեմ իմ տղաների աչք, ո՞նց պիտի նայի իմ տղաների աչքերին, ո՞նց պիտի նայի իմ շրջապատի աչքերին, բայց ես նայել եմ իմ տղաների աչքերին։ Իմ տղաները պարոն Սիմոնյանի մոտ ինձ պաշտպանել են։ Եվ այսօր Հայաստանում չկա մի հատ մեկը, որ իր կողքին կանգնած լինեն երեք հատ տղա, չհաշված պարոն Ասլանյանը, որպես ընկեր։ Չկա մեկը, որ իր կողքին, կներեք ռուսերեն բառի համար, насмерть կանգնած լինեն իր տղեկը։ Այդ մեկը ես եմ, եւ ես տաշեք չեմ, պարոն Կոջոյան, այդ էլ իմացեք։ Լավ, այսքան է։